Վերջին մեկ տարում արդարադատության նախարարի մեջ երկու հոգի են կռիվ տվել՝ իրավաբանը եւ քաղաքական գործիչը։ Իմ մոտ գերիշխողը սկսում է դառնալ քաղաքական գործիչ Հրայր Թովմասյան։ Իսկ ինչու քաղաքական գործիչ Հրայր Թովմասյանն ընտրեց հանրապետական կուսակցությունը, այն էլ ընտրություններից առաջ։ Այո, հենց ընտրություններից առաջ, որտեվ ընտրություններից հետո շատ ավելի հեշտ կլինի, երբ որ պատկերն ապարս, չգիտեմ, այդ դեպքում կարող էիք մեղադրել, դարձակ, որտեվ պատգամավոր էիք դառնալու կամ որտեվ նախարար էիք կամ որտեվ էսես, չէ։ Այսօր նախարարն ազգային ժողով էր եկել հանրապետականի կրծքանշանով։ Լրագրողները հետաքրքրվեցին, չի համաչում պարոն Թովմասյանը, որ խոսրով Հարությունյանի, Արտաշես Գեղամյանի և Հայկ Բաբուխանյանի հետ նույն ցուցակում է հայտնվել։ Ոչ, չի համաչում։ Իսկ ստիպել են նրան անդամագրվել հանրապետականին։ Այստեղ նախարարը նաև առաջաբան էր։ Ժողովրդական խոսքը ասում է զորով որսի տարած շունը որս չի անի։ Զորով կուսակցական դարձած ոչ նախարարը, ոչ պատգամավորը, ոչ մեկը, ոչ մեկին պետ չի։ Կուսակցության անդամակցելուց հետո էլ Հրայր Թովմասյանը չի շտապում կարդալ Գարեգին Նժդեհի գործերը, ինչպես նաև դեռևս չի կարդացել նույն ցուցակում ընդգրկված Արտաշես Գեղամյանի գրքերը։ Չեմ կարող, որ ժամանակ ունենամ։ Մհեր Աշակյան, Սարգիս Ամբարձումյան, IPF։